Հայաստանի Հանրապետության օրենքի մեր գործողություններով անհամաչափային խոչընդոտում են ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին Հայաստանի Հանրապետության Իմ ասելիքը սեն է, ոնր ես այսօրվա օրը քաղաքապետը, մի հատ ընտր քաղաքացուներին, ոչ մի կողքի չեմ, ես ոչ նիկոլական եմ, ոչ մի բան, ոչ մեկինը չէ, ու ես օրվա օրը ինչ ասեցին, Վարդանիկի մարդիկ, որ կանգնած են վիժվածքները, քաշելով մազերս, որ ես օրվա օրը ինչի համար հանցագործ Վարդանիկ է ստեղ նստած, ոչ մեկից էլ ես չունեմ վախենալու, որովհետև ես այսօր ծնողազուրկ մայր եմ, հələ եկեք իմ ապրելակերպս նայեք, մտել եմ իրան, խնդրելով իրան, որպեսզի քաղաքապետ ինչ որ միջոց տա քեզի են տվել, որ դու այսօր ստեղ կանգնած ես, իրա փող տալող, իրա երեխեքի վրեն, զբարդողին եղնի։ Հիմա ի՞նչն է խնդիրը։ Ինչն է պատճառս, որովհետև ես քանի անգամ մուծումներ անեմ, ինչ է մուծումներ, ես օրվա ոչ աշխատանք ունեմ, ոչ տուն ունեմ, դու մեզ պայմաններ ես դրել, Վանյա Ռուզաննա։ Մի վրդովվեք, մի հատ խնդրում եմ հանգստացեք։ Հիմա սաղը, հիմա իմ մազերս քաշելու իրանց մարդիկ, որ նորիկա հենց հիմա կաշառված են շահերի համար, իրանք ըստեղ ով որ այն սաղ կաշառքի շուկաների կանգնածներն են, որ նոր իրանք արիտա որ բոլոր պիտի ձերբակալվեն, իրանց քաշ քշելով ու մազենել։ Ոչ, ես շատ շնորհքով, որ նոր այն մեր լրագրողը, լրագրողներ կան, որ հատուկ իրանց համար են աշխատում։